Բարի երեկո, սիրելի արենագիցներ, անգամ եւս կմիանանք ձեզի վերատար ծայրահեղակով, որոնց նպատակն է օգտագործել Հայաստանի բայկարիլ հայ ժողովրդի իրավունքներուն համար, թե Հայաստանի մեջ, թե Սփյուռքի մեջ, եւ մաս կազմել Հայաստանի դնդեսական ընկերային քաղաքական կյանքին եւ պաշտպանել մեր իրավունքները ուրդեղ որ լանք, մանավանդ այս վերջերս Սուրիահայության հետ կապված։ Ուրեմն այսօր իմ ձրակիրս բավական լեցուն է, սակայն պիտի հայտարարություն մանեմ, ես քիչ առաջ ուրեմն տասախոստեն եմ եկա, Հայ Օգնության Միությունը տասախոստյուններու շարքը կազմակերպած է, այսօրվա ուրեմն տասախոստյունը ալկոհոլի և թմրեցուցիչներու մոլություն, Substance Abuse and Drug Addiction, այսօր չորեքշաբթի ժամը 6:08-ն էր Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցու սրահին մեջ։ Իսկ հաջորդ երեքշաբթ չորեքշաբթի ներու ընթացքին ամեն երեկո 6:08 ժամերուն երեկոյան հաջորդաբար հետևյալ տասախոստյունները պիտի ելան։ Հոգեպանական, ուրեմն հաջորդ չորեքշաբթի ժամը 6:08-ը, Տեկդեմպեր 5-ին, հաջորդ չորեքշաբթի, նյութը բիդելա հոգեպանական խանգարումներ, ընկճվածություն, հետպեգումնային ախտանիշ և անցկություն, Depression, Post-Traumatic Stress Disorder and Anxiety, շատ կարևոր նյութեր են այս բոլորը մեր զավակներուն, մեզի, մեր թորնիկներուն, և լավ գլա, եթե բոլորդ ներգա ալակ, որտեղ մուտքը ազատ է, և գրնակ որևէ ադեն գաբիլ գազմագերմիչներու հետ, եթե դուք այսպիսի պրոբլեմներ ունիք։ Իսկ հաջորդ չորեքշաբթի, Տեկդեմպեր 12-ին, նորեն շատ կարևոր նյութը, կախտագանական հարցեր, մշակութային հարմարեցում, սերնդային փախումներ, Issues of immigrants, acculturation, adaptation, and general generational conflicts. Abasik. Մեր նոր սերունդը որճապով գրնա նոր եկողները իմիգրանտները Հայաստան են կամ որևէ տեղ են, միջի իրարվելք են, կախտագանական հարցեր, ինչ հարցեր ունին, մշակութային հարմարեցում, սերնդային փախումներ եւ այլն։ Իսկ հաջորդ չորեքշաբթի, Տեկդեմպեր 19-ին, երեկոյան ժամը 6:08-ը, նյութը բիդելա ամուսնալուծում եւ զավակներու խնամակալություն, Divorce and Child Custody. Այսօրվա հանդիպումը դեղի ունեցավ Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցու սրահին մեջ, սակայն հաջորդ երեք տասախոստյունները պիտի ելան Քովի շենքը, որ թերին քույնով շենք մնե, և հասցեն է 211 West Chestnut Street, Գլենդել, 211 West Chestnut Street։ Հավելյալ տեղեկություններու համար, որև ադեն գրնակ հերացայնել ցերեկը անշուշտ, Հայ Օգնության Միության գրասենյակի հերախոսի թիվը Գլենդելի մեջ է, 818-500-1343 թիվը, 818-500-1343 թիվը, հերացայնեցեք, այս ավելի տեղեկություններ կստանաք, Եվ ձեր ընկերներուն, բարեկամներուն ասեք, որովհետև ասիկա միշտ է, որ այսպիսի առիթներ կստեղծվին, և այսօրվա ձրակիրը շատ լավ էր, մի քանի պոլիսմեններ եկած էին, որովհետև ալկոհոլի և թմրեցուցիչներու հարցով մեկ հատ պաստապան եկած էր, և ուրիշ գազմագերպության անձը, որ տեստ կնեն, թե ինչ ձևի թմրեցուցիչ արած է, և այլն, Համբիսի մեկ պամը ասեմ, որ Ամերիկայի մեջ պնակչության 30-40 առարյուրը աստմրեցուշներու կործի մեջն են, գերևիտը ես վարտաբետ պետք է լան, որ այս պաներեն լուրջ չունեի։
իսկ ուսանողական շրջաններում մեջ, դպրոցներում մեջ արդեն 30, 40, 50 առ 100 աս երիտասարդները դասը դարեկանեն սկսյալ տերևս, այս բաներով կսպաղին, որ ճիշտ հակառակն է իմ ծրագիրից, որ ազգային գաղափարախոսություն կսեմ, ազգային հարցերով սպաղին, և նայեցեք ինչ բաներով կսպաղին, տատուներով և այլն և այլն, այսպիսի սերունդ ուր գրնա հասնի, չեմ գիտեր։ Լավ, անցնիմ իմ նյութից, ուրեմն հոմի տիվը նորեն 818-500-1343։ Այսօրվա իմ ծրագիրներս, ուրեմն առաջին մասը սիրի այրու հետ կապված, բիդելա, բայց անգի առաջ նամակ մը պիտի գար, կրությունը հոտված մը պիտի գարտամ, բանի համահայկական հիմնադրամի մասին, հաջորդ բիդելա Բաքուի չարտերը, և պիտի նմանցնեմ, թե այնինչ որ Բաքուի չարտերը 1990-ին եղավ, կարելի է ընել լալ վաղը Ղարաբաղի մեջ, Արցախի մեջ, և արդեն կտեսնենք ինչպես ադրբեջանցի վարձկաններ Գուկան, Հալեբ, Թուրքիո միջոցով, և գուզեն հայերը սպաննել, այավ ասիկ արդեն իրենց պլանը սկսած է անգամի ևս։ Լավ, ուրեմն անցնիմ, առաջին մասը գուզեմ գարտալ հոտվազմը, որ կրված է Հարութ Սասունյանի գողմ է, որ Կալիֆորնիա Կուրիեր տերթի հրադարագիչ և խմպակիր է, ուրեմն վերնակիրն է կրության, Հայաստան հիմնադրամի ամենամյա հերուստա մարաթոնը գառուցողական քննադատություն։ Անցյալ շաբաթ մենք խոսեցանք այն մասին մի քիչ, ամենց որ նա ինք ինչ պիտել լա ձեր գարդիկը։ Գծանգան այի որոշ գուզեմ կրությունը լման գարտալ, որվեսի բոլոր գետերը նա ինք, գծանգան այի որոշ մդորումներ անել Հայաստան համահայկական հիմնադրամի 20 ամյակի և նրա 15-րդ ամենամյա հերուստամարաթոնի գաբակցությամբ։ Նպատակը ոչ թե հիմնադրամի ներքին գործերին միջամտելն է, այլ և գառուցողական քննադատության և առաջարկությունների ներկայացումը, ու կարող է բարելավել նրա մարդասիրական առաքելությունն ու հեղինակությունը։ Աշխարհասփյուռ հայերին ներկայացնող ընդրովի գառույցի բացակայության պայմաններում Հայաստան հիմնադրամը միակ համահայկական մարմինն է, որն ընդհանուր ծածկի տակ միավորում է հայկական բոլոր քաղաքական, գրոնական և համայնքային գոմերը։ Հիմնադրամի հոգապարծուների խորհրդի կազմում են Հայաստանի և Արցախի Հանրապետությունների ղեկավարությունը, Սփյուռքի մեծ կազմակերպությունների ղեկավարները և նշանավոր բարերարներ։ Հետևաբար, հիմնադրամը կարող է ծառայել որպես մի յուրօրինակ հարթակ, ուր իրենց համընդհանուր հարցերը կներկայացնեն հայկական աշխարհի բոլոր հատվածները։ Հաշվի առնելով հիմնադրամի այս համաշխարհային եզակի թերը, հոգապարծուների խորհուրդը ցանկության դեպքում կարող է քննարկել գազմագերբության գործունեությունների ընդլայնումը իր բարեգործական գործողություններից դուրս։ Այս պահին հայության առջև ծառացած ամենահրատապ խնդիրը սիրիահայերի ողբերգական վիճակն է, քանի որ նրանց գոյությունը վտանգի տակ է, իսկ իրավիճակն օրեցօր ավելի վատտարանում է։ Հայաստան հիմնադրամը և նրա 25 մասնաճյուղերը աշխարհի տարբեր երկրներում պետք է ավելի վաղ գործի անցնեին, գազմագերբելով արդակարգ հերուստամարաթոն ողջ հասույթը հատկացնելով Սիրիայում, Հայաստանում կամ այլուր գտնվող սիրիահայերի խիստ կարիքներին։ Ասիկա շատ հիմնական հարց է, որ ադիկա չեղավ և իմա արդեն պիտի պացադրվի։ Երկարատև ուշացումից հետո հիմնադրամը որոշեց իր ակնկալվող գումարի 10%-ը հատկացնել սիրիահայերին։
վտանգված համայնքի վիտխարի գարիքների համեմատությամբ այս չնչին դոգոստը հիաստապեցրեց շատ հնարավոր նվիրատուների։ Այս անխոհեմ որոշման գայացման համար կոլեկտիվ պատասխանատվություն ստանցնելու և այն վերանայելու փոխարեն հիմնադրամի ներկայացուցիչները սպաղված էին իրար մեղադրելով և հանցանքը ուրիշների վրա գցելով։ Երբ հասարակության փողոքներն ավելի հնչեղ դարձան, հիմնադրամի որոշ մասնաճյուղեր տժգամությամբ 10% մասնապաշինը փոխեցին, որոշելով չհայտարարել, թե ինչ դոգոս են նվիրելու սիրիահայերին, նպատակային ծրագրերի համար հատկացված գումարները հանելուց հետո։ Հիմնադրամը նաև հնարավորություն տվեց նվիրատուներին իրենց հատկացրած գումարի 100%-ը նպատակաուղվել սիրիահայելու օգնության։ Իհարկե ցանկալի կլիներ, եթե Հայաստան հիմնադրամը բոլոր նվիրատությունները նպատակաուղվեր սիրիահայերին, բացառությամբ այլ նպատակային ծրագրերի համար նվիրատուների հատկացումները։ Այսինքն, եթե մեկը գուզե մեծամասնությունը կամ բոլորը պետք է սիրիահայերուն լար, իսկ սակայն եթե մարդիկ կան, որ գուզեն Հայաստանի կամ Արցախի համար դալ, անշուշտ կարելի է և իրենց իրավունքն է։ Իրավիճակն էլ ավելի խճճվեց, երբ Հայաստան հիմնադրամի Ֆրանսիայի մասնաճյուղի նախագահ Պետրոս Տերզյանը նոյեմբերի 18-ին հիմնադրամի Եվրոպական հեռախոսամարաթոնի ավարտին մի անսպասելի հայտարարություն արեց։ Նա շատ բարձր դրամատրությամբ խոստացավ հանկարծ 1.8 միլիոն դոլարի մի մասը հատկացնել Հալեբում հայերի դների վերանորոգման համար պատերազմից հետո։ Հարկարժան դնորենը հավանաբար չի գիտակցում, որ սիրիահայերն իրենց գոյատևման համար սննդի, տեղորայքի և առաջին անհրաժեշտության ապրանքների շտապ գարիկը հիմա ունեն, և ոչ թե պատերազմից հետո, երբ հայկական համայնքը փոքրանա, իր բնակարանային գարիկների հետ միասին։ Հեռուստամարաթոնի և հեռախոսամարաթոնի ավարտից հետո, կարելի է հիմա ուշադրություն դարձնել հայտարարված արդյունքների մի շարք հետաքրքիր թվերի վրա։ Զարմանալի է, որ Հայաստանի և Արցախի հայերը միասին հանգանակել են 2.5 միլիոն դոլար, մինչդեռ ամերիկահայերը նվիրաբերել են միայն 2.1 միլիոն դոլար, 2.1 միլիոն դոլար, որում 1.5 միլիոն դոլարը և 600,000 դոլար համապատասխան, 1.5 միլիոն դոլարը արևմտյան ամերիկայեն է, և 600,000-ը արևելյան ամերիկայեն։ Ուրեմն ընդհանուր միայն 2.1 միլիոն դոլար հավաքված է ամերիկայի մեջ։ Հեռուստամարաթոնի ավարտին հայտարարված 21.4 միլիոն դոլարն իր մեջ ներառում է բոլոր գումարները, որոնք խոստացված կամ հավաքված են դարվա ընթացքում 10 երկրներում անցկացված տարբեր տրամահավաքների ժամանակ։ Օրինակի համար նոյեմբերի 8-ին Մոսկվայում հայ գործարարների խոստացած 12 միլիոն դոլարը։ Մեկ այլ անակնկալ էր 600,000 դոլարի արադացեր նվիրատությունը, որն ստացվել էր Հնդկաստանից։ Քանի որ այդ երկրում միայն մի փուր հայեր են ապրում, հետաքրքիր կլինի իմանալ նման խոշոր գումարի աղբյուրները։
Հանկարծ միջոցների պաշխման հավելյալ խառնաշփոթից խուսափելու համար Հայաստան հիմնադրամի Լիպարանյան մասնաճյուղը դերևս ցանգանա տեկտեմբերի 8-ի ռադիոմարաթոնի դրամահավաքին հանկարծ ողջ հասույթը հատկացնել Սիրիահայ հազարավոր փախստականների։ Տեղահանված Սիրիահայ ընտանիքները Լիբանանում ֆինանսական աջակցության խիստ կարիք ունեն։ Իրենց հիմնական գարիքների, ինչպես նաև երեխաների գրթության վճարման համար։ Լիբանանի հայկական դպրոցները, որոնք առանց այն էլ ծանր ֆինանսական դրության մեջ են, այժմ լրացուցիչ ծանրաբեռնված են հարյուրավոր Սիրիահայ աշակերտներով, որոնց ծնողները չեն կարող վճարել ուսման վարձը։ Հայաստան հիմնադրամի Լիբանանյան մասնաճյուղն իր հավաքած գումարները Լիբանանում թողնելով հնարավորություն կունենա միաժամանակ օգնել թե Սիրիահայ փախստականներին, թե ապահովել հայկական ուսումնական հաստատությունների գոյատևումը։ Առաջիկա օրերին, երբ Հայաստան համահայկական հիմնադրամը գամփոփի իր բոլոր մասնաճյուղերի դրամահավաքի արդյունքները, հուսանք գահայդարարի առաջին հավաքված վերջնական գումարը, որտեղ խոստացված դրամը տարբեր է, իսկապես հավաքվածը տարբեր է։ Թիվ 2. Հատուկ ծրագրերի համար հատկացված գումարները, անցյալ շաբաթ դիգին մարդուց, թե այդ դրամը ինչ ծրագրերու համար գերտա, դիգա շատ կարևոր է, որ սկիզբեն ասվի, որպեսզի մարդիկ իմանան, թե ինչ ծրագրերի համար գուզեն հետաքրքրված են։ Իսկ երրորդ, Սիրիահայերին շտապ օգնություն հասցնելու իր ծրագրերը հստակ կերպով ներկայացնեն։ Այս է կրությունը, որ գուզեմ դերգանակ, մարամասություններ են, որ շատեր գնան լուրջուն են ալ։ Հիմա ես գուզեմ ծույց տալ դեսայարիզներու շարկմը Սիրիահայերու մասին, դիդենք այդ երեկ դեսայարիզներ են, դիդենք ադիկա և ապագը միանանք ձեզի անգետքը շնորհակալություն։ Սուրիայության օժանդակության փուտացով օգնել եղբորդ հասարակական նախաձեռնության Հայաստանի և Արցախի մեր հայրենագիտներու օժանդակություններուն երրորդ բաժինն է արդեն, որ կդրամատրվի Սուրիո հայ և արաբ ժողովրդին։ Օժանդակությունները ՄԱՍՄ-ը Սուրիո Գարմիր Մահիկ միջազգային գազմագերբության միջոցով բազմնուվեցավ Հալեբի արաբ բնակիչներուն, որոնք ողքին Հալեբայության շտաբօգնության մարմինը բաժինը հատկացուց հայահոց թաղամասերու մեջ գտնվող երկու մզգիտներու, ինչպես նաև Ռաքկա, Հասիչե և Դերձոր քաղաքներու հայ և արաբ բնակիչներուն։ Բարենամթերքի մնացյալ արգղերը դրամատրվեցան Հալեբահայության։ Հալեբահայ ընտանիքներու օժանդակությունները բաժնվեցան Սուրբ Աստվածածին եկեղեցվոն երկնասրահային ներս։ Շնորհակալ ենք Հայաստանի և Արցախի հայ ժողովրդին, մեր քույրերուն և եղբայրներուն։ Շնորհակալ ենք նաև Սուրիահայ համայնքին և անոր ղեկավարներուն։ Շնորհակալ ենք ձեր օգնության բուկակ ու մեզի բոլորինա ձեր արվածքերը գադար բոլորին։ Շատ-շատ շնորհակալ ենք, անշուտ մեր քուր եղբայրներին կսպասենք արդեն ասի և մենք պարտականություն ունենք գնելու, ինչպես մենք կնենք իրենք կնեն, նույնն է մեզի համար տարբերություն չի գա։ Օգնել եղբորդ մարդասիրական նախաձեռնության օժանդակությունները Երևանեն Հալեբ հասան 3 հանգրվաններով, անոնք կընդգրկեին սննդամթերք և Տեղորայք։ Օժանդակությունները Հալեբի օդակայանեն Փեռնադար փոխադրակարգերով հասան Արամ Մանուկյան ժողովրդային տուն, ուր թիմավորվեցան Հալեբի նահանգապետին, պետական անձնավորություններուն, Հայաստանի Հանրապետության Հալեբի գլխավոր հյուպատոսին և Պերիո հայոց թեմի առաջնորդին գոմը։ Արյունակամ դարձած Սուրիո տժնտակ այս օրերուն, մեր հայրենագիտներու պարեսիրական այս ներդրումը ծածկեցին Սուրիո գլխավոր հերուստագայանները, էլեկտրոնային ու դպագիր Մամուլը, լուսարձակ գիտակ առնելով
Հայաստանի ու Սուրիո պատմական հարաբերություններն ու հայ եւ արաբ ժողովուրդներու բարեկամական գաբերը։ Զարմիկ Բողիկյան, Մարիա Կապրիելյան, Վերջ Բողիկյան, Երգիրն այսօր։ Հալե բահայությունը ընդգրկում չի ճանչնար։ Հետաքրական եւ ոգեվորական երևույթ էր իսկապես, երբ Հալեբի աբրած այս տակնաբալի օրերուն Հալեբահայի մտավորականներու և քաղաքական, քաղաքապարական, մշակութային ու լրատվական ասպարեզի մեջ չողարցագող թեմքերու հույլմը գահամախմբվի մեկ հարգի ներքև և գզրուցի Հալեբի ճգնաժամային իրավիճակին շուրջ։ Հանդգնություն է, այո, սակայն նպատակասլաց աշխատանքեն թելաթրված հանդգնություն։ Հովանավորությամբ և ներկայությամբ Պերիո Հայոց Սեմի առաջնորդ Քերաշնոր Դերշահան Սրբազան եպիսկոպոս Սարգսյանի և գազմագերբությամբ համասկայինի Սուրյո շրջանային վարչությամբ գայացավ Հալեբի ճգնաժամային իրավիճակը խորակիրը գրող խորհրդաժողովը, որոնք մասնակցեին Հալեբի զանզան գազմագերբությունների և միություններու ներկայացուցիչները։ Խորհրդաժողովին ներկայացվեցան 4 զեկույցներ՝ Սուրյահայության շտաբօգտության մարմնի աշխատանքներու մասին, որ ներկայացուց Ռաֆի Ավետիսյանը, մշակութային գործիչներու և միություններու թերագադարության մասին, որ պատրաստված էր Հրաստան Թոքմաջյանի կողմից, սակայն անփանավոր պատճառներով կբացակայեր ժողովեն, Սուրյո հայ համայնքի մշակութային ժառանգության և անոր բահբանման հիմնախնդիրներու մասին, որ ներկայացուց դոկտոր Հուրի Ազեզյանը, և զանգվածային լրատվամիջոցներով հալեբահայության իրավիճակը ներկայացնելու մասին, որ փոխանցեց Սարգիս Կասարջյանը։ Այս խորհրդաժողովը, որ համասկայինը կազմակերպած է, մեզ լավատեսություններ շնչեց, որովհետև նախ տեսանք, որ հալեբահայությունը փնավալ ընգրկած չէ չարիքի առջև, որ հալեբահայության մտավորականության մեծ տոկոսը ներկա է, և կարծեմ, որ առաջարկվածները, որոնք ընդհանրապես ավելի ևս քաղուտը կազմակերպելու գմիտեին, պետք է որ իրենց գործնական հետևանքներ ունենան, զիսկ կհիացնե հալեբահայությունը ընդհանրապես իր այս դոգունությամբ, իր այս անմիջապես ավերակներեն վեր բարձրանալու, վեր հառնելու կարողությամբ, ես կհիանամ, որ մեր ժողովուրդը գրնա այսպես բայքարին։ Եվ ասիկա իր հիմնական նկարակիրն է։ Խորհրդաժողովին հանուն համասկայինի կենտրոնական վարչության ժողովական ընկերներուն Սուրյո շրջանային վարչության զորակցական և բարձր քննադատի խոսքը ղաձեր համասկայինի կենտրոնական վարչության անդամ Վահե Ժամակորդյանը։ Ժողովականները անդրադարձան, որ հալեբահայ քաղուտը անբաժան մասնիկ կազմելով սուրյական հայրենիքին, իր գարկին կդիմակրավե երկրի ապրած ճգնաժամին հետևանքով հարաճած դժվարությունները, սակայն գենսունակ մնալու վճռականությամբ կհավատա, թե պիտի հաղթահարի այս ծանր օրերու արհավիրքը։ Որպես երևույթ շատ կարևոր է, բայց կարևորը այս ժողովը մարմամասնելն է, թե մենք հիմա ես կուզեմ կիդան թե վերջո մեր արվեստակետներուն թերը ինչ է այս պայմաններում, ինչը մեզ մի բանջված է, ձիս հետաքրքրող այս ամենը խոսիկը չեն, այլ կորտական կայլը, և ես մինչև մենք սպասեմ, թե ինչ կորտական կայլ դի առաջարգվի։ Խորհրդաժողովին կմասնակցեր նաև Փանարմենյան մեդիա խումբի գլխավոր դնորենի դեղագալ և Արմ ռադիոյի դնորեն Արման Սաղաթելյանը։ Ժողովավայրը խորքով ու ձևով կխոսեր Հալեբի ճգնաժամի մասին։ Այսպես, ժողովասրահի մեջ զետեղված էին արվեստագետ Արդո Համբարձումյանի ոսպնյակին պատկանող Հալեբի դակնաբի մարամասությունները պատմող ու հոգիներու մեջ թաքնված մորմոքը արդացոլող լուսանգարները։ Առաջնորդ Սրբազան հայրը խորհրդաժողովի ավարտին արդասանած իր խոսքի մեջ շեշտացրեց մտավորականության թերագադարության անփոխարինելիությունը, հատկապես ժողովրդային լան զանգվածներու մոտ հույս ու գանք ներշնչելու անոր առաքելությունը։ Խորհրդաժողովի ավարտին ընթերցվեցավ ժողովի եզրափակիչ հայտարարությունը, որ դողերու մեջ խդացնելով խորհրդաժողովի ամբողջ ընթացն ու մթնոլորտը, թելադրեց, որ բարեհուսությամբ շրջապատված աշխատանք ծավալվի ճգնաժամային իրավիճակը համայնական և ձրակրյալ ծրույթներով շրջանցելու։ Եվ գահավանեն, որ պիտի վերականգնի այս երկիրը, և այդ քաղուցը պիտի վերականգնի ամենեն կարևոր, նախկին անունը պիտի գրե, մայր քաղուց, պիտի մնա մայր քաղուց։ Այս է հալեբահայ քաղուցը, այն քաղուցը, որ դժվարությունները հաղթահարելու իր կամքով հայկական սփյուռքի պատմության մեջ որպես օրինակ պիտի ծառայի։ Մարիա Կապրիելյան, Զարմիկ Բողիկյան, Վերջ Բողիկյան, Երգիրն այսօր։ Չնայած Հալեպում առկա դժվարություններին, անգործությանն ու սղությանը, Հայաստանում գտնվող սիրիահայերի մի մասը հետ է վերադառնում Հալեպ։ Սիրիայի կառավարությանը պատկանող սիրիական ավիաուղիների տվյալներով այսօր Հալեպ մեկնեց 50 ուղևոր, իսկ Հալեպից Հայաստան ժամանեց մոտ 3 անգամ ավելի ուղևոր։ Ազատություն ռադիոկանի հետ զրույցներում մեկնող հալեպահայերը գիտակցում են, որ մեկնում են ռմբակոծությունների, պայթյունների ու վտանգների կենտրոն, բայց այլ ելք չունեն, ասում են նրանք։ Երկու ամիս է հոսեի, շատ լավ ժամանակ անցուցի, քանքի ստացան,
Ուզում եք տուն ծախել։ Այո, բայց գնոց կա։ Գնոց չի գա։ Գնոց չի գա։ Ես կինով գնոց չի գա։ Անորոշության մեջ ենք, անոր համար չենք կնարգոր որոշում արվեն։ Պետք է ետքանք, պետք է երթանք, պետք է մնանք։ Լորեն Բադգալյան Վասիլը 15 օր անցկացրեց Հայաստանում, ասում է, որ երեխան գոն է այս կարճ ժամանակահատվածում հանգստացավ կրակոցների ու պայթյունների ձայներից։ Իսկ ինչ փոխվեցան մեր դրամատուրգությունները, լավացավ, երեխանը սկսավ բախնալու ձայներեն, ասենք ինչ մկան փոխվենք եւ քաղաքացիություն առնենք այդ երթան։ Անտուանետ Բաղդասարյանը Հայաստանում 3 ամիս մնալուց հետո Հալեպ էր մեկնում ամուսնու մոտ։ Կինն ասում է, որ հալեպահայերը Հայաստանի կառավարությունից օգնություն են ակնկալում հատկապես քանդված տների նորոգման հարցում։ Ամենակարևոր բանը, ան որ դուները կան տվեցավ, ադոնց օգտագարն լան եւ իրենց դուները շինեն շինարարության համար, քոնի փնագին իրենց դունին մեջ։ Կարևորը ան է, հաց ուդելը թյուրին է, ես կուդամ անի կուդա ան որ ունևոր է, գուդան մենք օգնության խաչ ունենք քոն, որ շատ օգտակար գլա բարի կորձականը գա, որ շատ լավ օգտակար գլա ու դելիկը խմելիկը գուտա, բայց որ ուրտեղ են դա մեծ գումարը բիթերը, որ շինարարությունը ունի։ Հալեպ մեկնողները դժգոհում են ինքնաթիռի տոմսերի գների թանկացումից։ Արդեն 1 ամիս է սիրիական ավայողիները մոտ $100 թանկացրել է տոմսերի գինը, պայմանավորված օթային ճանապարհի փոփոխմամբ։ Թուրքիայի արգելքից հետո Հայաստանից Սիրիա մեկնող ինքնաթիռն անցնում է Իրաքի օթային ճանապարհով, ինչի պատճառով թռիչքի տևողությունը ավելացել է մոտ 3 անգամ։ Այո, հարցը հետևյալն է իմ կարծիքով, որ Հայաստանի իշխանությունները քաղաքական կետնի վրա ինչ կնեն, որպեսզի արևմտյան երկիրներում վրա ճնշում բանեցնեն, որպեսզի Սուրիո մեջ իսլամ ծայրահեղականներուն չոքնեն թե զենքով, թե տրամով, պատադրելով թե հայերը քրիստոնյա ժողովուրդ են եւ պիտի մնան այդտեղը։ Այստեղի կոնսուլը, օրինակի համար, ինչ հրավ այս վերջին մի քանի ամիսներու ընթացքին, նամակ ուղարկեց Լոս Անջելես Թայմզին, կամ հանդիպեցավ քաղաքական մարդոց հետ, կամ տելևիզիոնեն մեր ժողովրդին ներկայացուց, որևէ բան Սիրիայով հետ կապված, թե իրենք ինչ քաղաքական աշխատանք կտանին։ Եթե մենք քաղաքական աշխատանք չենք տանիր, նյութական օժանդակությունը այդչափ արդյունավետ չլար։ Կարևորը այդ պատերազմը պետք է գեցվի եւ Բաշար Ասադը պետք է մնա, որովհետեւ ինքը մեզի պաշտպանող եղած է դարիներու ընթացքին։ Չարտերեն 1915-ի չարտերեն ի վեր Սուրիո ժողովուրդը մեզի հետ եղած է, սակայն այսօր այդ վարձկանները, որոնց մեջ կան ադրբեջանցիներ եւ թուրքեր եւ ուրիշ չեչենիայեն եւ այլն եւ այլն, անոնք վարձկաններ են եւ ամերիկան առաջին պաշտպանողը եղած է անոնց եւ Ղայդայի հետ միասին, Ղայդայի հետ միասին աշխատին, ոչ իբր թե անոնց հագարակեն։ Այդ ինչ տեսակ քաղաքականություն գվարվի այսօր ամերիկայի կողմէ։ Եվ մեր աստերի գազմագերմությունները ինչ կնեն այդ ուղությամբ։ Հայաստանի իշխանությունները ինչ կնեն այդ ուղությամբ։ Քանի հատ նամակ ուղարկած է արտաքին գործոց նախարարությունը Հայաստանի Օբամային օրինակի համար այդ ուղությամբ։ Պետք էր, որ առաջին անգամ օտանավ առնել եւ հանդիպեր Քլինտոնին, այդ Քլինտոնը, որ ամեն ձևով աշխատի այդ վարձկաններուն, եւ այդ վարձկանները ադրբեջանեն գուքան։ Եվ քանի հատ արդեն սպանված են, եւ իսկ եթե իրենք ուքան, ինչու՞ համար Հայաստանեն կամ Սպյուրքեն մեր կաչարի դղակը 50 հոգի եթե միայն կա, այդ ինչ ոգի կստեղծեք, գիտեք, եւ կսատկեցնեն այդ սրիգաներուն, որ իրանք չունի մոդենալու մեզի։ Որովհետեւ եթե Բաշար Ասադը երթա, այդ ադեն, այդ իսլամները մեզի պիտի մորթեն, ինչպես որ Սումգայիթի մեջ եղավ։ Եվ հիմա ես ցույց պիտի տամ հաջորդ տեսահարիզներու շարքը, որտեղ որպեսզի ավելի լավ հիշեք, այս անգամ Բաքուի չարտը, որ եղա դեղի ունեցած դե հունվար 1990-ին, եւ
ատկեյետ կը երկու ուրիշ տեսարիզներ, ուր ծույց կդրվի, թե որքան լարված է իրավիճակը Գովգասի մեջ։ Տիտենք այդ երկրորդ տեսարիզներու շարքը և կմիանանք ձեզի անգեյետ կը։ Շնորհակալություն։ Սա ժամանակակից Բաքուն է, քաղաք, որ ձգտում է կուրացնել իր ցուցադրական փայլով ու շքեղությամբ։ Այսօր այստեղ խուսափում են հիշել նրանց, ովքեր այս քաղաքում ապրել ու արարել են հիմնադրի իրավունքով և անջնջելի հետք թողել քաղաքի նկարագրի վրա, այն ազգին, որ խորհրդային Ադրբեջանի համահիմնադիրն է։ Ներկայիս Բաքվի տերերը հակահայկականությունը բարձրացրել են պետական քաղաքականության աստիճանի, ձգտելով ոչնչացնել Բաքվի հայության և 1990 թվականի հունվարյան օրերի հրեշավոր հանցագործությունների մասին հիշողությունները։ Եվ այսօր քչերը կպատկերացնեն, որ այս քաղաքը ընդամենը 20 տարի առաջ խեղդվում էր արյան մեջ, իսկ փողոցներում միջնադարյան դաժանության և բարբարոսության խրախճանք էր բորբոքվում։ Ընդամենը 20 տարի առաջ։ Այն, ինչ տեղի է ունեցել Բաքվում 1990 թվականի հունվարի 13-ից 19-ը, դժվար է բարերով վերարտադրել։ Դա վտանգավոր է քաղաքակիրթ և մարդասիրական արժեքներով մարդու հոգեկան առողջության համար։ Խնայելով դիտողին հայերի նկատմամբ իրականացված առավել դաժան հաշվեարդարների մասին վկայություններ չենք բերի։ Այս ֆիլմի նպատակը 1990 թվականի Բաքվի իրադարձությունների մասին ճշմարտությունն ասելն է, բայց ոչ ատելության և թշնամանքի զգացումներ հրահրելը։ Որպեսզի մնանք այն բարձունքում, որ ցուցադրեց հայ ժողովուրդը, թե այդ, թե հայության դեմ Ադրբեջանի սանձազերծված սոսկալի հաշվեարդարի այլ օրերին։ Я родился в Баку, учился когда-то в Москве и работал в Москве в театрах и прочем. Но с Баку связан с семьей и прочими вещами. А сейчас мне пришлось покинуть, и мне не хочется даже вспоминать этот город. Ազար 1990 թվականի հունվարի 13-ին ժամը 17-ից հետո Լենինի հրապարակից դուրս եկած մոտ 50 հազարանոց ամբոխը բաժանվելով խմբերի սկսեց ջարդեր, ավերածություններ, հրկիզումներ, բռնություններ ու սպանություններ։ Իզվեստիա 1990 թվականի հունվարի 15. Ահռելի ամբոխը վանկարկելով Փարք Սումգայիթի հերոսներին, կեցե առանց հայերի Բաքուն կարգախոսները հավաքվեց Լենինի հրապարակում։ Երեկոյան կողմ սկսվեցին աներևակայելի դաժանությամբ և սադիզմով կատարվող ջարդերը։ Հայկական թաղամասի մերձակաշրջանը դարձավ զանգվածային սպանությունների թատերաբեմ։ Մարդկանց ցած էին նետում շենքերի վերին հարկերից, իսկ ամբոխը հարձակվում էր հայերի վրա և ծեծելով սպանում։ Հանրահավաքների ժամանակ լսվում էին հայերի Բաքվից վտարելու կոչեր։ Ամբոխի պարագլուխների ձեռքերին հայտնվեցին այն հայերի ցուցակները, ովքեր դեռ շարունակում էին մնալ Բաքվում։ Նրանց սկսեցին հետապնդել, հաղորդում էր Բաքվից Մոսկովյան ռադիոկայանի թղթակիցը։ События, которые происходили в Баку, поглотили нас целиком. Мы были потрясены происшедшим. Շատ հարցակումներ իրականացվում են առանձնակի դաժանությամբ։ Հունվարի 14-ին 30-40 հոգուց բաղկացած մի հերոսակախումբ ներխուժել է Տարեց Թորոսյան ամուսինների բնակարան, որտեղ այդ պահին եղել են նաև նրանց նույնպես Տարեց երկու ազգականուհիները։ Հանցագործները բոլորին ենթարկել են ծեծի, նրանցից խլել 3500 ռուբլի, ապա նշված անձանց և նրանց հարևանուհուն բռնի ուժով տեղափոխել են քաղաքից դուրս, բենզին լցրել նրանց վրա և այրել, գրում է Կիրիլ Ստոլյարովը Ռասպատ գրքում։ Հունվարի 15-ին Ազատություն ռադիոկայանը հաղորդում է.
Խորհրդային Ադրբեջանի մայրաքաղաք Բաքվի հայկական թաղամասում հունվարի 13-ի լույս 14-ի գիշերը գազազած ամբոխն առնվազն 25 մարդ է սպանել։ Բաքվում սկսված ջարդերն ու հարձակումները հունվարի 15-ին շարունակվում են։ Նախնական տվյալներով վերջին 3 օրերին տեղի ունեցած բախումների ընթացքում զոհվել է 33 մարդ։ Սակայն այս թիվը չի կարելի վերջնական համարել, քանի որ դեռևս ստուգված չեն Բաքվի բոլոր բնակարանները, որտեղ եղել են ջարդարարները։ Իզվեստիա, 1990 թվականի հունվարի 16։ Բաքվի կենտրոնական փողոցներից մեկը Լենինի պողոտան ողողված էր արյունով։ Ադրբեջանի մայրաքաղաքում բնակվող ռուսները սարսափով են վերհիշում իրենց հարևանների նկատմամբ իրականացված հաշվի արդարի տեսարանները, որոնք սպանվում էին դիմահար կրակոցով, պատշգամբից ցած էին նետվում, ողջակիզվում և անգամ քարատվում ադրբեջանական գազազած ամբոխի ձեռքով։ Սրանք ամենաանգութ մարդասպաններն են, հարձակվում են և տղամարդկանց, և կանանց, և ծերերի, և երիտասարդների վրա միայն այն պատճառով, որ նրանք հայ են։ Ադրբեջանում հայ լինել նշանակում է կանխավ դատապարտված լինել մահվան։ Հեռախոսով հաղորդում էր Ազատություն ռադիոկայանի լրագրողը Բաքվից։ Հունվարի 16-ին Բաքվում բացահայտվել է հայերի բնակարանների վրա հարձակման 64 դեպք։ Լենինյան շրջանում հայտնաբերվել է 4 մոխրացած դիակ, որոնց ինքնությունը դեռևս պարզված չէ։ Հունվարի 18, Իզվեստիա։ Հունվարի 17-ին Բաքվում իրականացվել է 45 բնակելի տների վրա հարձակում և հրկիզում։ Իզվեստիա, հունվարի 19-ը։ Հունվարի 18-ին ռուս բանաստեղծ Դավիթ Սամուելովն իր օրագրում գրել է. Ադրբեջանի վայրենությունը ցնցում է, մտքերս միայն դրա մասին են։ Мужчин топтали вот ногами, сапогами на горло давили сапогами. Я не хочу быть азербайджанкой. После этого мне больно в сердце принадлежать к этой нации. Իր հայրենակիցների աննախադեպ սադիզմի և իրավապահ մարմինների անգործության մասին վկայել է անգամ ազգային ճակատի առաջնորդներից մեկը, Էթիբար Մամեդովը։ Անձամբ ականատես եմ եղել, թե ինչպես երթուղային կայարանից ոչռու սպանեցին երկու հայի, հավաքվեց ամբոխը, հայերի վրա բենզին լցրեցին և վառեցին, իսկ դրանից 200 մետր հեռավորության վրա գտնվում էր Նասիմինյան շրջանի միլիցիայի բաժանմունքը, որտեղ այդ պահին ներքին զորքերի 400-ից 500 զինվոր կար, և ոչ ոք ամբոխը ցրելու որևէ փորձ չարեց։ Նովայա ժիզն թերթ, 1990 թվական, Թիֆինգ։ 10-ի հաղորդագրությունից։ Հունվարի 19-ին կրկին անկարգություններ և ջարդեր եղան, որոնց հետևանքով մարդկային զոհեր կան։ Անցած շաբաթ Բաքվում սպանված հայերի թիվը գերազանցեց Սումգայիթյան զոհերի ցուցակը։ Սա նոր ողբերգություն է անմիջական հետևանքնային իրողության, որ փորձում էին ըստ էության լռության մատնել առաջինը։ Անդրեյ Պրալնիկով, Շիկացացում վար, Մոսկովսկի Նովեստի, 21 հունվարի 1990 թվական։ Այն օրերին ժողովրդի գենետիկական հիշողությունը համառորեն վկայում էր։ Սա նույն ցեղասպանությունն է, նույն ձեռագիրը, նույն դահիճները։ Ամեն ինչ կապվում է Պակիստանի հետ, Համասը կլինի, Հեզբոլան կլինի, ով ինչ շարժում ուզում է լինի, անպայման վերջ-վերջով ամեն ինչ գալիս հանգում է նրան, որ մեղավորը Իրանը։ Այսինքն պարզ է, որ ինֆորմացիոն հենք է պատրաստվում Իրանի հետ որոշակի, այսպես ասենք, մեղմասը ճշտումներ մտցնելու համար։ Եթե դա այդպես է, ապա պարզ է, որ այդ քաոսը, եթե եկավ Անդր Կովկաս, կետերությունները տեսնելու են, թե այդ, այսինքն, եկած հանգամանքում Անդրկովկասը ինչպես կարող է մտնել քաոսի մեջ, միայն պատերազմական որևէ գործողության։ Ամենավաղ օրինակը, որը կարող է տեղի ունենալ, դա Ղարաբաղն է միայն, որովհետև Աբխազիայում, Ուսեթիայում ոնց որ հարցերը լուծված են, այնտեղ քաշային կարգերը այդքան էլ համապատասխան չեն, որ հիմա Վրաստանը ագրեսիա սկսի, որովհետև Ռուսաստանի հետ գործում, դրա պիտի Վրաստանը շկներեք, խոսքի համար լուսեն, շատ լավ խոսքի, պատժիգայց գիտե, դրա գիտե պատժիգայց, իմինը Վրաստանը Ղարաբաղում, Ղարաբաղում սկսեց, քաոսը եկավ մտավ նաև Անդր Կովկաս, որը ճիշտ է շատ մոտ է Ռուսաստանի սահմանին արդեն Կովկաս, և այլն, և գնաց պլոցես։ Հիմա գետերությունները որոշում են կայացնում, այդ թնջուկը ինչ-որ ձևով հանգստացնելու դեղտեր փոխվստահության մտնելով, որը հնարավորություն կտա կոնսոլիդացվել և
միասնական ճակատով դիմագրավել արտաքին մարտահրավերներին։ Մինչև մենք չլուծենք մեր ներքին հարցերը, արտաքին մարտահրավերների նկատմամբ մենք կլինենք բավական անպաշտպան վիճակում, ինչ վիճակում, որ այսօր ենք։ Ռուսաստանը շարունակում է սպառազինել Ադրբեջանին։ Նոյեմբերին Ադրբեջան է տեղափոխվել ռուսական արտադրության ռազմական ուղղաթիռների հերթական խմբականակը։ Հայաստանի, այսինքն գեոքաղաքական զենքը ո՞րն է, Ռուսաստանի հետ ունի ռազմական շատ լուրջ կապեր եւ շատ լուրջ փոխհարաբերություններ։ Հիմա այս փոխհարաբերություններին ցույց են տալիս, որ մենք էլ բավականաչափ լավ, այսինքն ստրատեգիականի մոտի փոխհարաբերություններ ունենք նաեւ այդ ուղղությամբ ապտել։ Արցախի նախկին արտգործնախարար Արման Մելիքյանին բոլորովին չի զարմացնում Ռուսաստանի կողմից Ադրբեջանին զենք վաճառելու փաստը։ Այլ խնդիր է, որ Կրկին առաջիկա Ադրբեջանի 5 տարիների նավթարթունահանման անկման կապակցությամբ ես կարծում եմ, որ Ադրբեջանը այսօր իրապես կարիք ունի Ռուսաստանի գործընկերության։ Սա ռազմաքաղաքական գործընկերություն կարող է դառնալ Ռուսաստանի հետ։ Միաժամանակ Արման Մելիքյանը չի բացառում, որ այս գործընկերության դիմաց Ռուսաստանը կարող է շատ թանկ վճարել։ Չի բացառում, որ Արցախի շահերի հաշվին եւ Հայաստանի շահերի հաշվին։ Եվ մենք սա պետք է անպայման հաշվի առնենք։ Այսօրվա բանախոսներն անդրադարձան նաեւ ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահների տարածաշրջան կատարած վերջին այցին։ Մինսկի խմբը եկավ ասել, որ ինքը չի մեղել։ Ողջ է։ Այսօրվա կատարված փաստը դա նաև, որ ինքը կա գոյություն ունի, ինչ-որ պլոցես պետք է առաջ տանել։ Պարոն Կարապետյանը կարծում է, որ Մինսկի խմբի աշխատանքներում ակտիվություն կնկատվի հունվարից հետո։ Համանախագահները դեռ պատրաստվում են։ Փարանձեն Վարդանյան, Տիգրան Բադալյան, ԱԻՊՎ։ Այսինքն Սուիս դիասպորա, որպեսի անգամ ես տեսնեք, թե ինչ գրնալալ, եթե պատերազմը սկսի եւ անցյալ Սուիս տվի, թե Ադրբեջանը ամեն ձևով շատ ավելի զորավոր է Հայաստանեն, թե իր բնակչության թիվով, թե զենքերու կարողությամբ, թե տրամական եւ նյութական միջոցներով։ Իսկ մենք ինչ բանով կսպարինք մեր ներքին պարագդումները, մեր ներքին թշնամանքները եւ ինչպես տեսանք անցյալ շաբաթ, ինչպես հանրապետական կուսակցությունը բոյկոտ արավ ընդրություններու հետ կապված օպոզիցիայի ուրեմն առաջարկները, լման բոյկոտ արավ, այսինքն ոչ ոք կարևորություն իսկ չի տվավ այնպիսի կարևոր հարցիմը, որ ընդրություններու հետ կապված է։ Եվ հետևաբար ես ոևէ բան չեմ գրնար ակնկալել այսպիսի իշխանության գոմե, որ ոևէ ձևով թե ներքին քաղաքականության մեջ, թե արդակին քաղաքականության մեջ զերո արժեք ունի։ Հայաստանի նախագահ Գերտա Ֆրանսա, Գերտա Լիբանան, սակայն մենք այսօր Սուրիո մեջ պետք էր, որ իր ներկայությունը ցույց տար այդտեղը, պետք էր, որ եվրոպական եւ ամերիկյան ինքը Հոլանդի հետ գնաց դեսվեցավ Ֆրանսայի հետ, իսկ ֆրանսացիները, Ֆրանսայի նախագահը ավելի ճիշտը, հայտարարեց, որ իրենք չեն ընդունի Բաշար Ասադի Սուրիո նախագահը, այլ կընդունի անոր օպոզիցիան, որ իսլամներու հետ իսլամական ուժի կոնտրոլի դագն է։ Ինչու համար ուրեմն գնաց Հայաստանի նախագահը Ֆրանսիա, ինչ բաներու մասին խոսեցան, ինչու մեզ չեն լուսապաներ, ինչու հստակ գեսված չեն դար դգար գերբով, մինչ Ադրբեջանը ամեն օր հայկական իր գեսվածքով արդեն տեսանք, ինչպես Սաֆարովը վերադարձավ իբրև հերոս, այսինքն հայուն գսպանես գտարնաս հերոս։ Ինչ տարբերություն ունի Ադիգա, Սումգայիթի եւ Բաքուի չարտերեն, ոչինչ։ Եվ այսօր ազերիները եկած են Հալեբ հայրու դեմ պայքարելու գրվելու համար։ Իսկ ուր են մեր Հայաստանի զինվորները, մեր Հայաստանի իշխանությունները? Բահվդած, ես ուրիշ բան չեմ գնա ասել։ Այո, ամեսեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ջան, բարի երեկոք ես, իրոք շատ լավ ցույց տվեցիր ամեն ինչ բարձր։ Ախր այ Հարություն, մեր նախագահին
աշխարհում շանտեղ չեն դնում, շանտեղ գոնե դնեն, շանտեղ չեն դնում, Փարիզ կերտա, Լիբանան կերտա, հեշտ կարևոր չի, ինքը ոչինչ ընդունակ մարդ է, այդպեսի, նա ինպես երեսի նսկում է, որ արդե, որ Աբուշի մեկնա, ես կամպան, նա ոչինչ չի կարանի, միայն գողություն, խումար, թալանեն երկիրը, իրապես մի 40 հոգի հավաքել է իր կողքը, մեր երկիրը տապալու մարությամբ, բոլորին վրնդում է, խելքով մարդկանց, ուսանողներին, ովքեր խելք ունեն, տաղանդ ունեն, ասմա գնացի ձեր գլուխը ճարը տեսեք, մեր երկրում ապագա չկա, ես է մեր երկրի վիճակը, ինչ ասեմ, ես է, աստված մեր երկրին ձերը վրի ծամբակացան, ես է, կորած ենք. Չուհակատյուն, այո ռամեցեք, բարև ձեզ, այո ռամեցեք, շատ լավ հաղորդում ունեք, բայց մենք ինչքան որ մանկուս կարդացել ենք ես մեր Հայոց պատմությունը, անընդհատ, անընդհատ, լաց են ըլնում, լաց է կլնում, լաց են կլնում, ասում ենք ճարտեցին, ճարտեցին, ճարտեցին են, պապթակավորից սկսած, Սումգայի, 15 թիվ չեմ անում, որտեղ, ասում ենք ճարտում ու փախնում ենք, ոչ մի հպարտություն, ոչ մի բան չունենք, ենց էլ նույն մարդիկ, որ բողոքում են անընդհատ, ասում են Սերժիկը լավը չի, ենի լավը չի, Սերժիկը գոնե Հայաստանում այլ ինտեղ վերենգածա, բայց իրանք փախնում են ու անընդհատ այս լոյերներին դռները ծեծելով, լացելով, ինչ անեն իրանց մորքույթ տղին, օրեսպոր թորին, թորի ծորին, բանակից ազատեն բերեն, ես պտիլնի վիճակն էլ է մեր հայերի, ադրբեջանցի հեշ գալիս ա ստեղ, չէ, թուրք գալիս ա, չէ, ամերիկա չէ, ապողոքում են տարին 12 ամիս, ոչ մեկը ցեն չի անում, այդ լինի, նույն մարդիկ, որ զանգում են, ողոքում են, այդ նույն մարդիկ երկուս վազում են իրանց, ամենավերջի բարեկամին բերեն ստեղ, այլ էլ ինչ պտի լինի, մեկն էլ ես, մեկն էլ մենք։ Շահագարտյուն, այո ռամեցեք, ռամեցեք, այո, այո ռամեցեք, պարոն Հարութ, այո, մի բան ասեմ էլի, սեք, լսում եք ինձ, շատ լավ, պարոն Հարութ, ուրեմն պատերազմից հետո, Հիտլերի պատերազմից հետո, 50 թվականները, մեր Հայաստանում, ես Հայաստանից եմ, գողերը օրենքով, գողիկ լցվել էր, ինչ ավետիքով կարը բարչության պետ, ինչ անել, ես կարծեմ ասում, երիտասարդ գվարդիա կազմակերպեց, մանատները գվարդիա, գողերի դեմ պայքարեցին ու վերացին գողերը, մերդեց գվարդիա հանեն Հայաստանում, այդ անասուն թուրքերին վերացնելը ձե չէ հայը վերջա, հայը վերջնա, ոչ մի բան չեն անում, ոչ մի հետարկրկու են ժենքով, մարդով, սաղ պախան Հայաստանից մարդ չմնաց, այդեն նաց գվարդիա մետքաստեղծեմ, որ վերացնելը դուք շավորցին է, էիք հայլի, շուհակալություն, այո ռամեցեք, այո, կարող եմ խոսել, անչուշ, մի քիչ բարձր և գարչ, ռամեցեք, այո ռամեցեք, այո բարձր, այո, հարգելի, այո, խնդրեմ խոսեցեք, գարչ, հարգելի, հարգելի պարոն Հարություն, թուն և ես, և հերանցայի, թուք և ես, և հերանցայի նդողները, ինչ կխոսինք որը, բարավ գիներում ես դրդրդր ուրիշ պանպասակ, ուրիշ պանդարած ունինք, գրնակասոր պանասխանը դալ, այո, ճիշտ է, այո, բայց այս բարակային իշխանություններու և գազմագերբություններու բարդականություններն են, որոնք պետք է ենեն, իսկ աբա թե ոչ մենք պետք է գազմագերբինք և ընենք այդ պոլորը։ Այժմ պիտի անցնիմ հաջորդ տեսահարիզներու շարքին, Ռաֆի Հովհաննեսյանի ուրեմն ելույթները Բաքուի մեջ, անցնինք այդ տեսահարիզներուն և կմիանանք ձեզի այդ կետքը, շնորհակալություն։ Ելույթ ունենալով օրերս Բաքվում կազմակերպված ասիական քաղաքական կուսակցությունների միջազգային կոնֆերանսին, ժառանգության առաջնորդ Ռաֆի Հովհաննեսյանը Ադրբեջանին կոչ է արել ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։
Կիրակի օրը Ռաֆի Հովանեսյանը վերադարձավ Երևան, եւ այսօր ժառանգության մամուլի ծառայությունը տարածեց Հովանեսյանի ելույթի տեքստը, որը դժգոհության ալիք էր բարձրացրել կոնֆերանսին մասնակցող ադրբեջանական կուսակցությունների ներկայացուցիչների շրջանում։ Ադրբեջանին մեղադրելով Լեռնային Ղարաբաղի եւ նրա ազատատենչ ժողովրդի, ինչպես նաեւ իրիսկ ներսում ապրող փոքրամասնությունների դեմ դատապարտված պատերազմ սանձազերծելու եւ կացնահարող մարդասպաններին ազատ արձակելու եւ փառաբանելու համար, քանի որ զոհը հայ է, ժառանգության առաջնորդը կոչ է արել Բաքվին ճանաչել բոլոր հին թե նոր պետությունների ազատությունը, ինքնիշխանությունը եւ ամբողջականությունը, այդ թվում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, որի համար վերադարձը նախկին ստատուս-քվոյին անհնար է։ Արդեն նշել ենք, որ Ռաֆի Հովանեսյանի այցը Բաքու սկանդալով է ավարտվել, քանի որ, ինչպես Ազատություն ռադիոկանին այսօր փոխանցեց ժառանգության մամուլի խոսնակ Հովսեփ Խուրշուդյանը, նշված միջազգային համաժողովի եզրափակի չրչակագրում հակամարտությունների կարգավորման կապակցությամբ տեղ է գտել միայն պետությունների տարածքային ամբողջականության մասին դրույթը, եւ երբ Հովանեսյանը փորձել է իր համաձայնությունը հայտնել այդ առնչությամբ, նրան նոր ելույթի հնարավորություն չի տրվել։ Իսկ դահլիճում ներկա ադրբեջանցի եւ թուրք պատվիրակներն էլ սկսել են աղմկել, նպատակ ունենալով խոչընդոտել ժառանգության առաջնորդի ելույթը։ Համացանցում հայտնվել է ժառանգություն կուսակցության նախագահ Ռաֆի Հովանեսյանի նոյեմբերի 22-ից 23-ին Բաքու կատարած այցելության եւ Ասիայի քաղաքական կուսակցությունների միջազգային համաժողովի գլխավոր ասամբլեայի նիստերից մեկում տեղի ունեցած միջադեպի մասին տեսանյութը։ Ժառանգություն կուսակցության մամուլի քարտուղար Հովսեփ Խուշուրդյանի հաղորդմամբ Ռաֆի Հովանեսյանը փորձել է արտահերթ խոսքով հանդես գալ, քանի որ անընդունելի է համարել ձևակերպումները, որոնք տեղի են գտել ընդունվելիք փաստաթղթում։ Խուշուրդյանի խոսքով մինչ այդ միջադեպի մասին նյութեր էին գրել ադրբեջանական դրատվամիջոցները, փորձելով խեղաթյուրել ժառանգություն կուսակցության նախագահի պահանջը եւ նրա խոսքում տեղ գտած հայտարարությունները։ Տեսանյութում ակնհայտ երևում է, թե ինչպես է ներկաները միահամուր կերպով լրացնում հայ պատվիրակին, որն ինքնին հերքում է ադրբեջանական դրատվամիջոցների այն պնդումները, թե իբր Ռաֆի Հովանեսյանը ցուցաբերել է ավելորդ ագրեսիվություն եւ անհանդուրժողականություն։ Finish question. Но там же 600 тысяч азербайджанцев. Вы согласны, что эти люди должны жить в своих землях? Но они там жили. Они да, как будет игра про создание доверия мира. I think the territorial integrity of all states should be respected, including the territorial integrity of the Mountainous Karabakh Republic. They're old and new states. Azerbaijan is a new state, and I think that in the post-Soviet space, it is still under question what is the extent of the territorial integrity of the states in the region. I think this is subject to a peace process, but it is very clear to me that whether old or new, recognized or not, the Republic of Mountainous Karabakh has a right of recognition. Azerbaijan would do very well to be the first to recognize. I understand that's a difficult issue. But on the issue of refugees, as I said, they're refugees of all nationalities, and all refugees of all nationalities should have the right to return to their ancestral homelands. And that refers to Armenians, to Azerbaijanis, that refers to Azerbaijan, to the Republic of Mountainous Karabakh, to Armenia, to Turkey. I think there should be a multilateral return, but to secure that return, we need a new environment that is based on good faith, on confidence building, and not releasing convicted axe murderers, and not ruining cemeteries, and not, especially at the presidential level, talking about neighboring countries in a derogatory way. That won't help anything. We can all, each of us, live in our own little realities, issue press releases and position papers, but if we want a solution, then we need a new benchmark for dialogue and communication. That's why I've come here. I'm thankful for the invitation of ICAP. I'm thankful for the reception that I've received here. It's my first visit to Baku. I hope to visit the old Armenian church here. I wish I would be able to meet with some Armenians. I'm told there are several thousand Armenians. I would look forward to meeting with them if they're organized in any way. But the bottom line of my coming to Baku is to seek the channels and avenues of finding a new way. But if we want to discuss partisan politics and positions, I will respond to your terminology, tête-à-tête, and we will continue this way. But just as the rights of refugees and IDPs ultimately should be respected, they should have the right to return in
after the security guarantees are in place and after the major issue, underlying issues have been resolved, you must understand as well, and I'm not forcing you, it's up to you, that that the people of Mountainous Karabakh, who have constitutionally set up their own way of life, their own identity, and their own republic, have a right also to a distinguished, a dignified, and a secure existence. We have to overcome the xenophobia. We have to overcome the name-calling. We have to overcome this machoism that a lot of us have. And if we do that, we'll go forward. But if not, we'll stay in this situation for a long, long time. Thank you. Այո, ես գուզեմ ժամանակի բագասի պատճառով գուզեմ Ռաֆի Հովանեսյանի ուրեմն հայտարարությունը եւ խոսքը, որ գարտած ինք Բաքուի մեջ մի քանի գեդեր գուզեմ գարտալ, որբեսի գարզիկ ունենակ, ուրեմն ինքը մեր դարաշրջանում չեն կարող լինել խաղաղություն, անվտանգություն եւ հաշտեցում այնքան ժամանակ, քանի դեռ դիմեք Ադրբեջանը դադարդված բادرազմի սանցազերծում Լեռնային Ղարաբաղի եւ նրա ազատադենչ ժողովրդի, ինչպես նաեւ իր իսկ ներսում ապրող փոքրամասնությունների դեմ եւ հետո իր սախողումների համար մեղադրում ինքնապաշտպանության թիմողներին, Տիվերգու Ադրբեջանը մշակութային ժառանգության միդումնավոր ոչնչացման պաշտոնական քաղաքականություն է վարում, ինչն առանցնաբես դրսևորվեց 2005-ի դեկտեմբերին, երբ Նախիջևանում Ջուղայի միջնադարյան հայկական քերեզմանատանը օրը ցերեկով հազարավոր ցերագերդ խաչկարեր ոչնչացվեցին։ Դա պատերազմական գործողությունների գողմնակի հետևանք չէր, այլ կատարվեց հրատատարի հաստատումից 11 տարի հետո եւ հագամարդության կոդուց հարյուրավոր մղոններ հերու վայրում, ուր այդ ամոթալի սրբաբղդությունը կատարվեց, մինչեւ օրս արգելապակվում է միջազգային բոլոր առաքելությունների մուտքը։ Տիվերեկ Ադրբեջանը շարունակում է ազատ արձակել եւ փարապանել գացնահարող մարտահրավերներին լոգ այն բաճարով, որ զոհը հայ է եւ ադելության այդ վախկոտ դրսեւորումը դադարդող կետ մեկ ցայն չի հնչում այն միջավայրում, որի մասին այս ժողովի հիմնադիրը արդահայտվեց իբրև համաբարպակ ժողովրդավարություն։ Իսկ չորրորդ, Նախիջևանը ներողություն, Ադրբեջանը բարերի ու եզրույթների անիմաս պատերազմում այսպիսի միջոցառումները ծառայեցնում է զավթման եզրափակության անցնելու համար, մի բանի մասին, որն իրականում ազատագրում էր ավելի գիրարելի է Շահումյանից եւ Նախիջևանից մինչեւ հայկական բարձրավանդակի արևմտյան սահմաններն ընկած հայրենի ժառանգություն ընդարձակ տարածքների հանդեպ ադրբեջանական եւ թուրքական հսկողության բնութագրման համար, որը հաստատվել է ցեղասպանության էթնիկ զդումներու եւ պաշտոնական խայդարակ ուրացման ճանապարհով։ Ավասիկ մեկ մասն է ասիգա Ռաֆի Հովանեսյանի եւ արդեն դեսակ, թե ինչ ձևի ընդունելություն ունեցած է, եւ այդ վերջին մասը, որ ուր անգլերենով գխոսեր, շատ հստակ կերպով ներկայացուց իր խոսքը, սակայն ազերիները իսկապես այնպես ամեն օր թույնիպես իրենց մեջը հայադյատություն կդրվի, եւ ադոր եդեւը ինչ ուժեր կան, եւ մենք ինչպես պատրաստ ենք թիմակրավելու այս բոլորը, անոր համար է, որ պետք է մտածենք եւ քայլեր առնենք։ Այսօր գվերջացնեմ իմ ծրագիրը եւ գանտիբինգ եգող չորեքշաբթի եւ այս ժամուն։ Գիշեր բարի։